Զաբել Եսայանը իրմանկությունը անցուցած է հարազատ սկյուտերի մեջ, ապա ճամփորդած է եւ Եվրոպայի մեջ ուսումը ստացած է։ Ան իր ժողովրդի տանչանքները քրի արած է եւ հրաշքով փրկված է ցեղասպանության արհավիրքեն։ Ի վերջո ան տեղափոխված է խորթային Հայաստան, որ Ստալինյան հետապնդումներու զոհ դարձած։ Ձնաձեմ 1878-ին փետրվար 4-ին Արավոդյան դեմ Կոստանդնուպոլիս Իսկյուդար Սիլիխտարի բարձեզներ գոչված թաղին մեջ։ Ուրեմն այս թաղի մեջ։ Այս կնայս փողոցն է եւ կարելի աս մոդագայքը դեղը պետք է լա։ Դունը։ Այո, դունը ուր ձնաձեմ երկարգանի փայտաշեն եւ գարմիր ներգված սովորական դուն մներ, որում փողոցի վրա նայող բադուհաններու վարակուրները գրեթե միշտ փակ կլային, որովհետեւ ճիշտ մերդան դիմացկար հույն նբարավաճարի խանութն ու որ միևնույն արեն քինեդուն էր։ Այքիներեն անտին թրքական թաղերն էին իրենց սոյագապ մզգիտներով, որոնց սլացիկ ջերմակ մինարիները գնգերանային սև նոջիներու։ Հիմա հետաքրական բան մը գա, օրինակ Զաբել Եսայան երբ որ գար, տակ միշտ Իսկյուդարը ներգայ այնտեղ, միշտ արևամուտք կա այնտեղ, միշտ այսպես մթնշաղ կա, քանի որ ճիշտ դիմացի ափը ուրեմն արևմուտքն է։ Հասկացա։ Եվ երբ որ արևը մայր գմտնար, բոլոր ջաջանչները այս թաղին վրա գինային։ Եվ երբ որ թիմացի ապեն հոստի դեիք, Իսկյուդարը դեիք, գգարձեիք, որ գվարի Իսկյուդարը։ Այո։ Աբագիներուն վրա գարմիր գարմիր, եւ հետեւաբար ադեմ եղածի որ քաղաքը ոսկե քաղաք գոչ-գոչած է, որ գվարի Խրիսո Փոլի։ Հունարենով։ Հունարենով։ Հերվեն գերևեր նաև ոսպորի կապույտ և պալպլուն ժապավենը, ուրկի անդին Ստամբուլի Սիլվետը, որ արավոտները վարտակույն, օրվան մեջ ոսկեքույն և իրիգունները կապ դորակ մշուշի մեջ շղարշված, կթվեր հարապոպող երանկավոր ու երազային երգիրմը։ Իմ մանկական աչքերս շլացեր են այդ ճաճանչներեն, որոնք մզգիտներու ոսկեզոծ կմպետներուն վրա ինալով լույսի հրդեհներ կվարեին։ Ուրեմն մենք ամբողջ ծայրեծայր անցանք Սիլիխտար բահչե փողոցը։ Ասե։ Ցերևս Զավել Եսայանը Սուրբ Խաչ թաղին ավելի մոտ եղած ըլլա։ Այո։ Բայց գիտեք, որ վերև այդ ծբրոցը կացած է, բայց այո, այս թաղերն են։ Ինչ որ ինձ կհրապուրեր մասնավորապես, այդ հին դուներու ընդարձակ բարդեզներն էին, որոնց մասին հրաշալիքներ կպատմեին։ Այնտեղ կային դարաշխարները բերված ծարեր, որոնք անսովոր ծաղիկներ եւ բտուղներ կուտային։ Այնտեղ կային իրարու հաջորդող տարադապերու վրա ավազաններ, որոնց շադրվաններեն ջուրը կսլանար բազմաթիվ ժայթքերով, եւ հետո կկահավիժեր մեկ ավազանեն մյուսը։ Նշանդուկներու եւ հարսանիկներու արիթով բարդեզները կլուսավարվեին եւ հրթիրներ կբարձրանային մինչեւ երկինք։ Զաբելը իր ուսումը ստացած է Սկյուտարի Սուրբ Խաչ դպրոցի մեջ, իր գրություններում մեջ պատմած է իր անցուցած օրերուն և տարիներու մասին։ Այս դպրոցը 80-ականներուն, այո, 88-ը նայեցանք, ասիկա հին շենքն է, այո, մուտքը, տեսեք Սուրբ Խաչ դպրոցը հիմնյալի հայրաբերության ամենանայոց դիարն Քևորքա Զայի ժողովրդության փնաստուզո իր ժամանակս Օսմանյան դերության և Փարսակույն հրամանավ Հետո ան տեղափոխված է Փարիզ, Սորբոնի համալսարանի մեջ քրականություն և փիլիսոփայություն ուսանելու համար։ Ան ներշնչված էր ֆրանսիական ռոմանտիզմով և արևմտյան Հայաստանի մեջ 19-րդ հարյուր հայ քրականության վերածնունդով։ Հազար 1888-ին գսկսի Սուրբ Խաչ
հաջախել։ Ուրեմն այդ ժամանակ 1888-ին Üsküdar-ի Սուրբխաչ վարժարանը վերագազմության շրջանի մեջ էր։ Վարժարանն արդեն ունեցել էր անցյալի մեջ փայլուն դարիներ։ Օյրոր Զաբել Խանջյան Սիբիլն է հաջախած եւ շրջանավարտ եղած էր Սուրբխաչ վարժարանին։ Վահրամ Թորքոմյան եւ եղբայրը այդ դպրոցը ավարտելը հետո գրծեր էին հետևել համասարնական ուսմունքի։ Ամենուն գարձիկը այն էր, որ դպրոցը ամեն դվյալ ուներ գրգին բարձրանալու երկրորդական վարժանի աստիճանին եւ բادرասերու երդասարտ ծերունդը ադակ ցանկի նոր բահանջները թիմավորելու հաջողությամբ։ Այդեր դրագարսակը սորվեցին էին փոքրերուն գրեթե Գարավետ Աղայանի մեթոդներով։ Գարավետ Աղայական մեթոդներով ինքը որովհետեւ ավելի առաջալ կացած էր այսպես դան վարժարանը, դան պայմաններում է չեղած վարժարանը։ Եվ աս պատմությունը գնե Օրմը Բարդեզը նախընտրիկի բահուն Մելինյանու աղջիկը Գերաս կուդեր Տերնոր թևագոխաձեին Կարունը եւ Գերասը գհամարվեր հազվադեպ Անոր թեմ նստած էր չքավոր աղջիկը եւ քող գադուի աչկերով գծիդեր Գերասները Մելինը մեգապի մեջ բռնած էր Գերասները եւ մյուս սերքով գբրներ Գերասի մգոթեն եւ գմոդեցներ Պերնին եւ մեկ կողմին գխածներ հյութեղ բդուղը Թիմացը նստած աղջիկը ամեն անգամ իր ցանկացող շրտներով ուդելու շարժում մգներ եւ Պերնին ճուրեր գվազեին Այս տեսարանը ինձ տակնու վրա ըրավ եւ չհանդուրժելով վայրենի ջաբուկ շարժումով մոտեցա խլեցի Գերասները Մելինեի ափեն եւ մեկ տափով նետեցի Բարդեզի բադեն անտին եւ երբեք չհասկացա թե ինչու փոխանակ Մելինեի չկավոր աղջիկներ որ հեծեզանքով սկսավ լավ Իսկն իր նաեւ գազմավորված երթիկն է այս վարժանը Մանուկ Զաբելին Ոչ իմ դարեգիցները եւ ոչ ալ մեծերը կհասկնային իմ հոգեկան խրովքները եւ ընդհանուր գարձիկն այներ, որ փուրն եւ անկուտ երեխա եմ։ Բայց ուրիշներու գարձիկը գշիրչուներ ինձ համար։ Ոչ թե որովհետեւ այնքան թատուղություն ունեի, որ արհամար էի այդ գարձիկը, այլ որովհետեւ շատ ամբողջական կերպով ենթակայի իմ ներքին հաջող անքիտագից մղումներուս։ Կխորեին, որ անսիրտ եմ եւ անդարբեր իմ շրջապատիս ինձ հանդեպ ունեցած հոգածության եւ գորովին։ Բայց երբեք մտածեր, որ հոգնած եւ ցանցրացած էի այն հարադեւ ուշադրութենեն, որ իմ հիվանդ կախ երեխայի մանկությունս հրավիրեր էր իմ վրա։ 12 տարեկանից արդեն գջանչնայի արդակին աշխարհը դպրոցի աշխարհի մեջ են։ Իր հագասություններով, իր բայկարներով, իր անհաշվելի շերտավորումներով դպրոցը մանրանգարն էր մեծերուային աշխարհին, որ հետակային իր ղարքին պիտի ջանչնային։ Այնտեղ գային աղջիկներ, որ Փարենիշ ցերկ բերելու համար գենթարգվեին ամեն ստորնության եւ որոնք հետակային նյութական միջոցներ գուտակելու համար կորզացրության պիտի ցնեին նույն ղարքի միջոցներ։ Այնտեղ գային նաեւ անձնական շահու եւ Փարքի ամփույթ աղջիկներ, որոնք անդրդունջ բացվեին եւ չէին մատներ իրենց ընկերուիները գային որ հլու հնազանդ կենթարգվեին դպրոցական իշխանության բաթվերներուն եւ իրենց վարմոնքը գետ արգետ գ բացաջեցնեին իշխանության ցանգություններուն իսկ ուրիշներ ընդհակառակն իրենց թադուղության անկախությունը գ պահպանեին ամեն կնով Սրբուի Դյուսաբիկով Թրվակ մուն Իզաբելեսյանը երբ կերտա եւ գսե որ չէ քուրեղ քրող գուզետարնալ եւ զա եւ Սրբուի Լուսապնալ գսե որ շատ դժվարին ասպարեզմը մուտքը կորզես եւ իրավունք ունի գին քրողը ըլլալու միջակցություն Տիկին Լուսապ լսելով որ քրական ասպարեզին տեկնածու եմ ինձ նախաշքուշացուց ասելով որ այդ ասպարեզը գնոջ համար ավելի շատ դատասկներ ուներ քան թափնիներ Ինչ սավ թե մեր իրականության մեջ թեր անհանդուրժելի կհամարեն, որ գին մը հրաբարակ կա եւ ուզե իր տեղը գրավել։ Հաղթահարելու համար այդ փոլորը պետք էր միջագութենե վերլնալ։ Էրիկ Մարտ Քրաքետը ազատ է միջագլնալ, բայց ոչ գին Քրաքետը։ Կարևոր են իր վկայակրությունները, իր այդ ինքնուրույն ոճը, որով պատմած է ասենք Ադանայի չարտը 1909-ին երբ ինքը կացած է անցամբ բդդած է դեսակցած է մարդոս հետ որ պերունեց եւ այլն եւ այդ իր հայտնի ավերակներու մեջը Վեհանցն ու շլացուցիչ արևին տակ գդարացվի քան թված քաղաքը անձայրած իր քերիզմանի մբես ավերակ ամենգո փան մը չէ խնայված
բոլոր եկեղեցիները, բոլոր թվրոցները ու բոլոր բնակարանները անցև ու խանցված քարի գույներով վերածված են, որոնց մեջ են աստինանտին շենքեր ու գմախներ գծծվին։ Արևելքեն մինչև արևմուտք ու հյուսիսեն մինչև հարավ, մինչև հեռավոր սահմանները, թուրք թաղերուն, աններող և թաժան ադելությունը, հրդեհեր ու փջացուցեր է ամեն բան։ Եվ մեծ եղերնի առաջին ուրեմն վկայությունն ալ ինքը քրիբի դառնար 1917-ին Հայկ Թորոյանը, երբ գհանտիբի Զաբել Եսայան իր հետ, եւ իր վկայությունը քրիգարնե Զաբել Եսայան, որ շատ դխուր է չերեն, շատ դխուր ժողովուրդի մը հոգեվարքը այտանունով Բաքու դպակրված է Panvor hantesin meç. Gıgarzen var haçort tari, hazanın ordasını hingin. Hazanın ordasını hingin hayuram yagin. Tarsiyal oragarki uka ait kırvatskı, vorbes araçin vgayutsyun. Yev Noren Zabel Yesayani Kriçov Batmutyan hansnıvats tırvak mınem. Երբ Մերսին հասանք, արդեն պատրաստված էի ամենամեծ դժբախտության պատկերը մտեսնելու։ Իմ երևակայությունս տանջված Իզմիրի մեջ տեսած որբերու հիշատակին սարսափելի համեմատությամբ իրականության մգզված էր։ Բայց ինչ որ տեսա, վեր էր ամեն երևակայությանը։ Ինձ դժվար է ամբողջական գաղափար մտալ, բարերը իրենց առօրյա և ընթացիկ իմաստով անկարող են արտահայտելու ահավոր անպատմելի երևույթը, որի մաչկերս տեսա։ Հազար 1933 թվականին Զաբելը որոշ է իր երեխաներուն հետ Խորհրդային Հայաստան տեղափոխվել։ Այստեղ ան Երևանի Պետական համալսարանի մեջ Եվրոպական քրագանություն և արևմտահայ քրագանություն կդասավանդե։ Միաժամանակ կշարունակե իր փեղմնավոր ստեղծագործությունները։ Ան այդ ժամանակ գրած է Սիլիթարի պարտեզները գիրքը։ Գսվի, այո գսվի, որ նաև ինչպես գիտեք, միակ գին կրողն էր, գին թեմքը, որ 1915-ի այդ սև ցուցակին վրա իր բադվավոր դեղը ուներ մյուս մտավորականներու կողքին, բայց գրծած է խույս տալ և երծալ պախիլ և արդեն ավելի վերջ բիդի հանքրվաներ Սովետական Հայաստան, բայց հոն սև ճակատագիրը բիդի կտներ զինքը և չի բիդի գնար այս անգամ ազատիլ Ստալինի թաթեն և այո։ Ստալինյան մեծ բռնաճնշումներու ժամանակ զինք մեղադրած են ասկայնականությամբ և ձերբակալած են։ 1937-ին Զաբել Եսայանը Սիբիր աքսորված է։ Մինչև 1943 թվական նամակագրական կապ ունեցած է իր զավակներուն հետ, այնուհետև այդ կապն ալ ընդհատված է։ Արևմտահայ քրագանության կարկարուն թեմքերեն մեկը այդպիսով մնացած է առանց Շիրիմի։ Իր Շիրիմը ուր է, ոչ ոք գիտեմ, բայց հաստատ մեկ բան գիտենք, որ Թերգաբրի Զաբել Եսայանի անունը իր հանդեպ, իր կորձին հանդեպ միշտ եղած է մեծ հետաքրքրությունը, իր կորձը միշտ կարժանանա ուշադրության և բադահական չէ հետևաբար, որ Զաբել Եսայանի ավերակներում մեջը վերջերս դպակրվեցավ Բոլսո մեջ, թրքերենով թարգմանվեցավ և դպակրվեցավ այս տարի նույն նորեն Բոլսո մեջ, 2009 թվականի նորեն քանի մի տարիներ առաջ մամուլի մեջ ծրված իր կորձերեն ընդրանիմը պատրաստվեցավ և դպակրվեցավ նորեն Բոլսո մեջ, և լավ է, որ այս բոլորը գլան Բոլսո մեջ, իր ուրեմն ծննդավայր քաղաքի մեջ, և իր սիրելի Իսկյուդարին մերցագա դեղերում մեջ, Սիլիթարի բարդեզներու մերցագա վայրերում մեջ, որ ինքը միշտ կսիրեր, միշտ կհերանար այս տեղերեն, գա չէ իր ուրեմն քրագանության մեջ, միշտ կհերանա Բոլիսեն և միշտ կվերածառնա նորեն այստեղ, շատ չի սիրեր, այսինքն գվերատարնա հոս, բայց միջոցն վերջ նորեն գսկսի իր ծշկոհանքը հայտնել արևելքի այս
parkerim pat hayt niye var ait serga miş bolso hantep bolso silüetin hantep bolso mayra muderun hantep bolso verçaluyserun hantep yev heravor hayastani meçal inki biri kreri rat çıknak silihtari bardeznere yev mart kızarmana vor hayastani meç kırvaze sovedagan hayastani amenamut darinerun stalinyan amenan cinşiç darinerun inki ait kan baydzar Eçer Hansnaze mer Kraganutyan İnkir yerazin havadat istisyev irat yerazin yedeven kınat şat martik maatsan vorof edef hayastani hayastani selof maravant aç zamanak nerumeç hayastani anunu hayastani bedutyunu gar ait hayastani hedevapar inknal çergırnar illal aylur Yete voç hayastani meç. Evinki siz nakhındret ıllal hayastan, hayastani gohkin. Çeğav ayn martotsme vor heruyen tidetsin. Arten inki güzel miş meç ıllal. Sıkın Adana yal yer vor tepki yegav, tepki badayca. Evinki araçinlere mekner vor kınats. İnki terebiz ayn martu desak ner vor güzel ayn gorizen tidel şurçı badayatsnere. Յանքը իմ առաջ կփածվեր լայն ճանապարներով։ Թերայնադեն ամեն ինչ պարզ էր, թերին եւ ինձ կթվեր, որ ներկայացած դժվարություններուն հաղթելը խաղ մնե։ Իմ մախորժակս մեծ էր, ցկտումներս բազմազան եւ իմ լարված էությունս արից կփնտրեր ինքսինքս արդահայտելու շրայլությամբ եւ հրայրքով։